Հայկական պատերազմը մանակի համար մեծ դասեր, մեծ փորձառություններ, հակառակորդի հավանական գործողությունները, հակառակորդի նոր սպառազինության կիրառումը և դրանց դիմակայման ու դիմակայելու համար համապատասխան միջոցառումները ձեռնարկել։ Այս երկու տարիների ընթացքում բավական մեծ աշխատանք է կատարվել, այն խնդիրները, որը առաջ է եկել ապարերան պատերազմի համար, կարող եմ ասել փաստել, որ դրանց վերաբերյալ, բոլորի վերաբերյալ համապատասխան միջոցառումներ ձեռնարկված է և հակառակորդը այլևս այդպիսին որպես ռազմական գործողություն ի վիճակի չի իրականացնել, բայց դա չի նշանակում, որ դա բավարար է։ Բանակը պատերազմն այնպիսի մի երևույթ է, որ անընդհատ նոր ձևեր և մեթոդներ է փնտրում հակառակորդի հանդեպ գերակայություն ձեռք բերելու համար, և մենք աշխատանքներն իրականացնում ենք այդ ուղղությամբ։ Պարոն Հակոբյան, դուք կրկին կարծում եք, որ ԼԼԹՓ-ն հետ բերելու անհրաժեշտություն չկա։ Հարցը չեմ հասկացա։ Դուք կարծում եք, որ ԼԼԹՓ-ն հետ բերելու անհրաժեշտություն չկա, մի անգամ այդպիսի հայտարարություն արել եք։ Ես այդպիսի հայտարարություն չեմ արել, եթե իմ խոսքը կներեք բերեք, ես պատասխանեմ։ Իսկ երբ ենք հետ բերելու, պարոն Հակոբյան։ Ինչ։ Երբ ենք այդ բարձրունքը հետ բերել։ Երբ դրան անհրաժեշտությունը լինի։ Այսինքն հանրահայտ չկա։ Երբ դրա վերաբերյալ անհրաժեշտ լինի համապատասխան գործողությունը։ Բայց ինչու, այսինքն կարող ենք ելնելով այն մեկնաբանությունից, որ շատերը նույնիսկ իշխող հանրապետական կուսակցությունից, նույնիսկ Մանվել Գրիգորյանը կարծեմ մի անգամ ասաց, որ դրանք այդքան էլ պիտանի կարևոր տարածքներ չեն։ Ելնելով այդ հայտարարություններից կարող ենք ասել, որ չեք էլ ուղղակի մտածում այն հետ բերելու մասին, որովհետև շատ խոսեց, որ դրանք կարևոր տարածքներ չեն և շատ հեշտությամբ հաշտվեցին 800 հեկտար կորուստի հետ։ Նախ ուզում եմ ձեր հարցը մի քիչ կորեկտ ձևակերպեք։ Բայց ես մեջբերեցի այդպիսի ձևակերպումը։ Հանրապետական կուսակցությունը չէ, հայրենիքը հայ ժողովրդին է և հայ ժողովուրդն է որոշելու։ Հայ ժողովուրդը չի համարել անկարևոր, հանրապետական իշխանության ներկայացուցիչներն են համարել անկարևոր ոչ պիտանի տարածքներ։ Ներողություն, ոչ ռազմավարական, ասել են ռազմավարական նշանակություն չունեցող, հիմա ԼԼԹՓ-ն, բարձրադիր ԼԼԹՓ-ն ռազմավարական նշանակություն ունեցող էր, թե ոչ, և եթե չունեցող էր, ապա ինչու էին այդքան զինվորներ ընդեղ, ինչու են սողվեցին այդ ԼԼԹՓ-ի համարի վերջում։ Դուք եղել եք ԼԼԹՓ-ում։ Այո։ Տեսել եք այդ բարձը։ Այո։ Եվ ինչ, որոշել եք, որ դա ռազմավարական նշանակություն ունի։ Երբ ռազմական գործիչ չեմ, դուք ասեք, ռազմավարական նշանակություն ունի։ Իհարկե ոչ։ Իսկ ինչքան նման ոչ ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ ունենք, որոնք կարող ենք այդպես հեշտությամբ զիջել։ Դա ձեր գնահատման առարկա չի և նպատակարմար չեմ գտնում ձեզ այդպիսի գնահատականն տալ, որ տարածքները ռազմավարական և որ ոչ։ Պարոն Հակոբյան, ասում եք դասեր են քաղել ապրիլյան պատերազմից հետո, բայց բանակում թալանը չի դատարում, բավական ոչ վաղ, այսպես անցյալում հայտարարություն տարածեց դատախազությունը, որ 40 միլիոնի դեղորայք ու բան է, կոռուպցիոն գործարքները չեն վերջանում, ինչ դասեր են քաղել, երբ լվացքի մեքենայինք ուղարկում, բանակ տուֆ ենք ուղարկում, անվատ ուղեր ենք ուղարկում, ինչ հետևություններ եք արել սրանից ի վերջո։ Ասեմ, որ ձեր հարցը ոչ կորեկտ է և նպատակահարմար չեմ գտնում պատասխանել, բայց բոլոր դեպքերում քեզ բավարարելու համար պատասխանել, որ բանակը որևէ բանի կարիք չունի։ Ավարտեմ ես, որևէ բանի կարիք չունի, որպեսզի դու այդպիսի հարց ստաս, բանակը ամեն ինչով ապահովված է և մեր քաղաքացին, եթե որևէ մեկը որոշել է ինչ-որ բանով օգնել բանակին, բանակը ոչ թե դրան կարիք ունի անհրաժեշտը, որ ձեր չի կարողանում ապահովել, ընդհանրապես այդ քաղաքացու կամքն է։ Կոռուպցիա էլ չկա բանակում, պարոն Հակոբյան։ Ես իրավապաշտպան չեմ, որպես այդպիսի գնահատական տալ։ Պարոն Հակոբյան, բայց պաշտպանության նախարարի մակարդակով Facebook-ում կարծես թե դրամահավաքություն է սկսվել հենց վիրավորված զինծառայողի համար, այդ դեպքում ինչու բանակը հենց իր զինծառայողի հարցերը չի փորձում լուծել, որ նշվա պաշտպանության։ Որովհետև դուք մինչև հարց տալը գոնե է, պիտի ուսումնասիրեք պաշտպանության նախարարի նախաձեռնած այդ
ապահովագրական գումարները հավաքագրում ի՞նչ նպատակների համար է, հետո ինչի համար հավաքագրում եւ որտեղ է ծախսում, որը բոլորի համար պարզ եւ հասանելի է։ Եթե դուք գոնե մինչեւ հարց տալ ընթերցեք, այդ հարցը չեք տա։ 7-ամյա ծրագրի փոքր կխոսեք, կմանդրամացնեք 7-ամյա ծրագրի մասին։ Իհարկե ոչ։ Պան Հակոբյան, Վիգեն Սարգսյանը Հայկազ Բաղմանյանին հա հորդորելով, որ աշխատանքից ազատվելու դիմում գրի, գրելու պատճառով լրագրողներին մեկնաբանեց, որ լավ չի աշխատում, դրա համար էլ հորդորել է, որ դիմում գրի, բայց դրանից 1 տարի կարծեմ չի անցել եւ նա հապկում է պաշտոն ստացավ, սա ինչպես կմեկնաբանեք։ Ես վերադասի որոշումները չեմ մեկնաբանել։ Պարոն Հակոբյան, վերջին շրջանի ձերբակալություններին նախկին պաշտոնյաներ հենց թե ԿՆ-ի ԿՆ-ում աշխատած կոռուպցիոն բացահայտումներ առան թե դատապարտության կողմից, թե հատուկ քննչական ծառայության կողմից, այն ինչի հետևանքն է, որ նման բացահայտումներ նկան ներերես վերջին 1 ամսվա ընթացքում մի քանի նման խոշոր դեպքեր հա բացահայտվեցին։ Եթե նշեք վերջին մի քանի ամսում մի քանի դեպքեր, կպատասխանեմ, բայց ընդհանրացած պատասխանեմ, սա մի բան է նշանակում, որ բանակը պայքարում է այն անօրինականությունների դեմ, որը կա բանակում։ Ալիևը հողորտում է Երևանը գրաբելու մասնակցությունների նախաշեմին, հա, ինչ է կարծում հայկական դիմացուժերն այժմ պատրաստ են մակայելու հակառակորդի նմանատիպ գործողությունների։ Ալևը ամեն ինչ կարա մտածի եւ ցանկանա, բայց դա երբեք իրականություն չի դառնա։ Շնորհակալություն կենտրոնական հավաքականի ինչու է դա։ Քանի անգամ եք։ Պան Հակոբյան, մի հարց եք։ Հաշմանդամ դարձան եւ աշխատանքի սովորելու եւ այլ հարցերի կարիք ունեն։ Հանդիպել վերջերս էլ մամուլում եղան հրապարակումներ, որ ծնողներից մեկն ասել էր նույնիսկ կանանց տոներին եւ այլին վերաբերմունքի ցուցաբերեցին։ Բացի դա խոսեք նաեւ ձեր վերաբերմունքի մասին իշխանության։ Չեմ կարող այդպեսի կոնկրետ ասել, քանի օքե, բայց այն որ մեր զոհված ինձարարները եւ հաշմանդամները զինված ուժերի պաշտպանության նախարարության ուշադրության։ Thank you.